Առողջապահության նախարարությունը առողջապահության համաշխարհային կազմակերպության Հայաստանյան գրասենյակի աջակցությամբ այսօր անցկացրել է առողջապահական համակարգի 2016-21 թվականների զարգացման հայեցակարգը խորագրով համաժողով։ Միջոցառման մասնակցել են նաև միջազգային կառույցների ներկայացուցիչներ, քննարկվել են փաստաթղթի առանցքային ուղղություններին վերաբերող հարցեր։ Միջազգային փորձագետների մասնակցությամբ առողջապահության ոլորտի պատասխանատուները քննարկում են 2016-2021 թվականների համակարգի զարգացման հայեցակարգային փաստաթուղթը։ Քննարկումներից ու մշակումներից հետո փաստաթուղթը կներկայացվի կառավարությանը։ Փաստաթուղթը հաստատելուց հետո մենք կարող ենք ավելի հստակ իրականացնել բարեփոխումները համապատասխան ճանապարհային քարտեզի։ Մենք որպես զարգացող երկիր իհարկե առաջնահերթ համարում ենք հանրային առողջապահական ծրագրերի իրականացումը։ Նախարարը ուշադրություն է հրավիրում այն փաստի վրա, որ ոչ միայն զարգացող, այլև զարգացած երկրներում նույնպես առաջնային համարվում են հանրային առողջապահական ծրագրերը։ Ավելի հեշտ է առողջությունը պահպանել, թե վերականգնել, հարցնում է Մուրադյանը։ Մենք պետք է ուղղակի հստակ հասկանանք, որ առողջապահությունը սա հիմնականում պետք է միտված լինի առողջություն ստեղծելու, առողջություն ապահովելու և ինչ-որ մի հատվածում միայն պետք է ուղված լինի առողջությունը վերականգնելու։ Մինչդեռ մեր հասարակությունն առողջապահությունն ավելի շատ դիտարկում է որպես վերականգնողական հատված։ Հայեցակարգում, ըստ Արմեն Մուրադյանի, այս հարցն առաջին հերթին է դիտարկվում։ Փաստաթղթի ընդունումից հետո գործողությունները համահունչ են լինելու առողջապահության համաշխարհային կազմակերպության առաջարկած ուղղություններին։ Այն փաստաթուղթը, որը մշակվել է, և որը պետք է դրվի շրջանառության մեջ, և ուրի շուրջ պետք է նաև ակտիվ միջգերատեսչական համագործակցություն ստեղծվի, այդ փաստաթուղթի մշակման վրա աշխատել են տասնյակ, նույնիսկ հարյուրավոր փորձագետներ, և ԱՀԿ-ի փորձագիտական ամբողջ ներուժը մենք ներդրել ենք, և այստեղ և մեր տարածաշրջանային գրասենյակում պետք է խոստովանեմ, որ մենք նախարարի և մեր աշխատակազմերով, նախարարության և ազգային ժողովի բավականին մեծ աշխատանք իրականացրեցինք, որպեսզի կարողանանք իսկապես խփել այն մեխերը, որոնք կարևոր են, որ մեր սահմանադրության մեջ լինեն, որով կթելադրվի ապագա քաղաքականությունը Հայաստանի որպես սոցիալական պետության։ Նոր սահմանադրությունում, ըստ Բաբլոյանի, որպես պետության հիմնական նպատակներից մեկը շեշտվում է բնակչության առողջության պահպանումը տարբեր ծրագրերի իրականացման ճանապարհով, ինչպես նաև այն, որ պետությունը պետք է ապահովի մատչելի բուժծառայություններ։ Առողջապահական համակարգի առջև դրված խնդիրներով ու անցած 20 տարիների ընթացքում ոլորտում իրականացված աշխատանքներով փաստաթուղթը կառավարությանը կներկայացվի 2016-ին։ Ռուզաննա Վարդերեսյան, Արտակ Գևորգյան, Առաջին ալիք։